Սիրելի այնակիցներ, ինչով որ երկու օր առաջ հպարտացավ Նիկոլ Փաշինյանը, իրականում ողբերգություն է եւ ոչ թե հպարտանալով, այլ ամաչելու բան է։ 0.62%-ը վճարում հարկերի 42.7%։ Դա ցույց է տալիս Հայաստանում հարստության եւ եկամուտների մեծ անդունդը, ազգային հարստության ինչ հսկայական ծավալ կենտրոնացված է ընդամենը բնակչության մի փոքր խմբի ձեռքերում։ Դրանից պետք է վեր կենալ եւ ասել, որ դա սխալ է, հետեւաբար քաղաքականությունը, չէ, խոսամ էլի Արման բա։ Հետեւաբար քաղաքականությունը Եգոյան մի խանգարեք։ Պետքա միտված, Եգոյան խոսում ես ծխելս գալիս։ Բոլորս էլ հասկանում ենք, որ տեղից ուզում եք ասեք, որ իրենց խմբակցության ձեռքում է կենտրոնացած այդ հարստությունը, հասկացանք։ Շարունակեք, պարոն Խաչատրյան։ Հետևաբար քաղաքականությունը պետքա միտված լինի այդ կենտրոնացումը ցրելուն։ Եվ դրա համար պրոգրեսիվությունը պետքա լինի էական։ Այդ կենտրոնացմանը նպաստեց եկամտային հարկի համարտեցումը։ Եթե դուք ուզում էիք, որպեսզի հարկային բեռը այն քիչ ստացողի վրա նվազեր, իրա 23-ը սարքեիք 20, ինչի էիք 38-ը սարքում էլի 20։ Դրանով դուք նպաստեցիք այս սարսափելի հարուստների եւ աղքատների միջև էսա ավելացմանը։ Նմանապես եւ այստեղ պերճանքը, թանկ գույքը, այո, պետք է ավելի շատ հարկվի։ Այո, եւ ոչ թե որ բերել ենք զոնականություն ենք մտցրել։ Դա նշանակում է, որ ում գույքը ավելի բարձր է, անկախ նրանից, չգիտեմ, ստեղա գտնում թե այնտեղ աշխարհագրական դիրքը չի կարևոր, արժեքն է կարևոր, ավելի մեծ պետք է թանկի հարկվի, դա էր Թադևոսի ասածը։ Իսկ բերել ասել ծխում ես, երբ ազգային ժողովի նիստերին շատ եմ ծխում, մի ներվանասեք մարդիկ չեն ծխի։ Ես տալիս եմ։ Բայց ուրիշ խնդիր է գալիս, աղքատ մարդու վրա ծախսերը ինֆլյացիան շատ ավելի է ազդեցություն դարել։ Որովհետև զբոսանավերի գինը, նրանք ովքեր զբոսանավեր են առնում, կարող է էժանացել, բայց հացը, մակարոնը, կաթը, սիգարետը թող մի կողմ, կաթը եւ մնացած ամեն ինչը շատ ավելի թանկել են։ Եվ սա խոշոր բիզնեսի շահերը սպասարկելու հերթական դրսևորում։